Je ne sais pas quelle tasse choisir, la tasse blanche ou la tasse noire. Qu'est-ce que tu penses, opérateur? Anna, tu sais, la tasse blanche est aussi jolie que la tasse noire. Très bien, moi aussi je pense comme ça. Սիրելի աշակերտներ, հաճախ է չէ պատահում, երբ երկու առարկաների մեջ պետք է ընտրություն կատարեք, եւ ինչ է պետք անել այդ ժամ։ Պետք է համեմատել ածականների օգնությամբ առարկաները։ Այսօր խոսելու ենք ածականի համեմատության աստիճանների մասին։ Նախ եւ առաջ առաջարկում եմ, որպեսզի նկարագրություններ բաժնում տեղադրված տեսադասը դիտես, որպեսզի ավելի լավ հասկանաս ֆրանսերենի այս տեսադասը, որ պատրաստել եմ քեզ համար։ Գնացինք։ Nous allons apprendre les degrés des adjectifs, la formation et on va faire aussi les exercices. Սիրելի աշակերտներ, l'adjectif qualificatif peut permettre à d'évaluer une qualité ou une caractéristique entre plusieurs éléments grâce à une comparaison. Սիրելի աշակերտներ, ինչպես արդեն խոսքում նշեցինք, մեզ օգնության է գալիս համեմատության աստիճանը, որպեսզի կարողանանք համեմատել առարկաները. Maintenant, je vous présente les degrés de comparaison des adjectifs. Le comparatif, բարդադական կամ համեմատական աստիճան, և le superlatif, գերադրական աստիճան. En français, il y a 3 degrés de comparaison. D'infériorité, նվազական բարդադական, l'égalité, հավասարական բարդադական, և de supériorité, առավելական բարդադական, այժմ կուսումնասիրենք դրանցից յուրաքանչյուրը. Le comparatif est le premier degré de comparaison. On le construit avec les formules aussi que, նույնքան, որքան, plus que, ավելի քան, և moins que, պակաս քան. Le BMW est plus rapide que le Mercedes. Այս նախադասության մեջ մենք գործ ունեցանք le comparatif de supériorité-ի հետ. Le comparatif de supériorité se forme avec plus que, adjectif plus que. Il permet de comparer deux caractéristiques en montrant le degré supérieur de l'un par rapport à l'autre. Maintenant, regardons une autre phrase. Magnus Carlsen est aussi célèbre que Levon Aronian. Ici, nous avons le comparatif d'égalité qui se forme avec aussi plus adjectif plus que. Il permet d'évaluer une équivalence entre deux éléments. Le livre est moins grand que le dictionnaire. Դիտարկենք և բացատրենք այս նախադասությունը ևս. Ici, nous avons le comparatif d'infériorité qui se forme avec moins plus adjectif plus que. Il permet de comparer deux caractéristiques en montrant le degré d'infériorité de l'un par rapport à l'autre. Maintenant, regardons ensemble. Qu'est-ce que c'est que le superlatif et comment le former? Le superlatif exprime le plus haut degré de la comparaison. On le construit avec les structures. Le plus, le moins, les plus, les moins, la plus, la moins, les plus, les moins. Ամենա հայերենում կարող եք համեմատել այսպես. Այստեղ մենք ինչպես նկատեցիք, ունենք le plus և la plus. Ինչի համար? Որովհետև մենք ունենք բառեր, որոնք որ արական սեռի են և ածականը կրելու է արական սեռը, և այստեղ մենք ունենք la plus, եթե իգականով լինի մեր որևիցե գոյական, որը պետք է նկարագրենք, կօգտագործենք այստեղ իգականի համաձայնությունը։ Օրինակ la plus belle, ամենագեղեցիկ։ Չմտածեք, նախադասությունների միջոցով կբացատրենք և կհասկանանք ողջ նյութը։ Գնացինք։ Le superlatif de supériorité se forme avec le plus, la plus, les plus. Il évalue une caractéristique à un degré élevé. Par exemple, Marc est plus courageux de tous les chevaliers. Բոլոր հեծյալներից Մարկը ամենաքաջն է. Le superlatif d'infériorité se forme avec le moins, la moins, les moins. Il évalue une caractéristique à un degré le plus bas. Par exemple, Bruno est le moins lent de tous les chevaliers. Բրունոն հեծյալներից ամենադանդաղն է. Ինչպես գիտեք, ֆրանսերենում բացառությունները լի են։ Այստեղ ևս մենք ունենք բացառություններ։
Regardons ensemble. Comparatif irrégulière. Quand nous avons l'adjectif bonne, nous devons utiliser meilleur. Bonne avec deux N, c'est pour féminin, nous devons utiliser meilleur. Faites attention, la prononciation, c'est la même chose. Արտասանությունը նույնն է, սակայն գրության ձևերը այլ է։ Bon, meilleur, bon, meilleur. Regardons ensemble les phrases. Ce livre est meilleur que celui de Jean. Այս գիրքը Ժանի գրքից լավն է. Cette actrice est la meilleure. Այս դերասանուհին ամենալավն է. Les roses sont les meilleures fleurs. Վարդերը ամենալավ ծաղիկներն են։ Սիրելի աշակերտներ, առաջարկում եմ, որպեսզի նկարագրություններ բաժնում գնանք դրված հղումով և միասին կատարենք այս վարժությունը, որպեսզի ամրապնդենք ստացած գիտելիքները։ Allons-y. Le bœuf est aussi patient que l'homme. Հիմա պետք է ընտրենք, թե ածականի համեմատական որ աստիճանն է օգտագործված։ Dans cette phrase, nous avons comparatif d'égalité. Ինչու comparatif d'égalité, քանի որ օգտագործել ենք aussi que ձևը։ Իսկ aussi que, c'est le comparatif d'égalité։ Առաջարկում եմ, որ մնացած վարժությունը կատարես ինքդ, չմոռանաս սեղմել vérifier կամ correction կոճակի վրա, որպեսզի տեսնես քո սխալները։ Mes chers élèves, pour aujourd'hui, c'est tout. Je vous souhaite bonne journée. Au revoir.